Թաղապետը հրաժարական տվել է։ Չէ, չգիտեմ, տեղյակ չեմ։ Նոր Նորքի թաղապետարանի աշխատողները ձևացնում են, թե հաստատ չգիտեն իրենց ղեկավարի հրաժարականի մասին։ Ճիշտն ասած, ձեզանից եմ առաջին անգամ լսում, աշխատանքով եմ տարված եղել, տեղյակ չեմ։ Թաղապետարանի ընդմիջումից աշխատանքի վերադարձող այս աշխատողները նախընտրում են լռել։ Լրագրողների հետ չխոսելու ժեստ է ցույց տալիս այս տղամարդը իր կոլեգաներին ու մտնում վերելակ։ Բլոգեր ակտիվիստ Արթուր Չախոյանին երկու շաբաթ առաջ իր գրասենյակի դռան դիմաց ծեծած Տիգրան Տեր-Մարգարյանի հրաժարականի մասին Դու լավ տղա ես։ Լավ տղեն դու չես։ Առավոտյան Armlur.am ներգրել։ Կայքի տեղեկություններով սկանդալի ու քրեական պատմության մեջ հայտնված Նոր Նորքի թաղապետը դիմում է ներկայացրել աշխատակազմին, հրաժեշտ տվել աշխատողներին։ Ասել է, ծանր որոշում է կայացրել, չի պատրաստվում հարվածի տակ դնել իր թիմին և քաղաքական ամբողջ պատասխանատվությունը իր վրա է վերցնում։ Թաղապետարանում կարծես տրամադրությունների անկում չկա այսօր, սովորական աշխատանքային օր է։ Տիգրան Տեր-Մարգարյանի ծառայողական մեքենան վարչական շենքի դիմաց կայանված է, ինքն էլ իր աշխատասենյակում։ Լրագրողների հեռախոսազանգերին չի պատասխանում։ Նրա խոսնակի պնդմամբ հարցազրույց չի ուզում տալ։ Նոր Նորքի բնակիչների ընդունելություն է կազմակերպել, նրանց մտահոգող խնդիրներն է լսում։ Հանրապետություն կուսակցության անդամ Տիգրան Տեր-Մարգարյանի հրաժարականի մասին լուրը Երևանի քաղաքապետարանն էլ ոչ հերքում, ոչ էլ հաստատում է։ Երևանի քաղաքապետարանի մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է, որ նման զարգացման դեպքում պաշտոնական մեկնաբանություն կանեն։ Բայց արդեն լուրեր են պտտվում, որ Տիգրան Տեր-Մարգարյանին փոխարինող են գտել Հանրապետություն կուսակցությունում։ Մարատ Սևոյանը կարող է դառնալ Նոր Նորքի թաղապետ։ Նրան չորեքշաբթի նշանակել են թաղապետի տեղակալ։ Էդգար Ղուշչյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։